Սպասվող լրահոս իրադարձություններ, որ դեռ տեղի չեն ունեցել։ Արմենպրեսի խմբագրությունից ներկայացնում է գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Բարև ձեզ, Արմենպրես պետական լրատվական գործակալությունը լրատվական ռադիոյի եթերում ներկայացնում է այն ամեն ինչի մասին կկարդակ, կլսեք ու կտեսնեք այսօրվա լրահոսում։ Այսօր դեկտեմբերի 13-ին ազգային ժողովի նախագահ Գալուստ Սահակյանի որոշմամբ կառավարության նախաձեռնությամբ կգումարվի ազգային ժողովի արտահերթ նստաշրջան նախաձեռնողի սահմանած օրակարգով։ Նշենք, որ պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառված վնասների հատուցման մասին, կամ ինչպես հայտնի է 1000 դրամի նախագիծը, երկրորդ ընթերցմամբ կներկայացվի ազգային ժողովին։ Երևանում կանցկացվի երկօրյա համաժողով Հայաստանի բարձրագույն կրթության համակարգում բարեվարկության ամրապնդում եւ կոռուպցիայի դեմ պայքար խորագրով։ Բացման խոսքով հանդես կգա նախագահող կրթության գիտության նախարարի տեղակալ Կարինե Հարությունյանը։ Մեկ այլ համաժողովի մասին կանցկացվի հանրային իրազեկումը որպես աղետների ռիսկի նվազեցման եւ կայուն զարգացման անկյունակար խորագրով 4-րդ միջազգային երկօրյա համաժողովը։ Այն կազմակերպել է արտակարգ իրավիճակների նախարարությունը։ Համաժողովի շրջանակում կպատրաստվի հանրային իրազեկման ոլորտի առաջարկների վերջնական փաթեթ։ Շահագրգիռ մարմինների ուշադրության կենտրոնում է տարածքային զարգացման հարցը։ Համակողմանի տարածքային զարգացման ծրագրերը եւ ռազմավարական պլանավորումը հանուն Հայաստանի մարզերի զարգացման խորագրով համաժողովին կվերհանվեն ոլորտի խնդիրները։ Ներկա կլինեն կառավարության միջազգային գազմակերպությունների ներկայացուցիչներ։ Նախատեսված է տարածքային զարգացման դրամաշնորային պայմանագրերի ստորագրման արարողություն։ ՀԱՊԿ ինստիտուտի Հայաստանյան ներկայացուցչության շենքում տեղի կունենա Հայաստանում ՀԱՊԿ ինստիտուտի տնորեն ֆինանսական ակադեմիայի պրոֆեսոր Նվեր Թորոսյանի պարգևատրումը Քեմբրիջի համալսարանի արծաթե մեդալով գիտական նոր ուղղություններում հայերեն հրատարակած ուսումնական ձեռնարկի կապակցությամբ։ Միջոցառման ընթացքում կքննարկվի նաև ՀԱՊԿ ինստիտուտի կառուցում գրքասերների ակումբի ստեղծման եւ հետագա զարգացման ծրագրերը։ Երևանի քաղաքապետարանում տեղի կունենա Հայաստանի անկախության 25-ամյակին նվիրված միջազգային ֆիլատելիստական ցուցահանդեսի բացման հանդիսավոր արարողությունը։ Ցուցահանդեսի կազմակերպիչն է Հայաստանի ֆիլատելիստների միությունը։ Կներկայացվեն 18 մրցութային եւ 9 արտամրցութային հավաքածուներ։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարությունը մի շարք ծրագրեր է իրականացնում հասարակության շրջանում սպորտը մասսայականացնելու ուղղությամբ։ Մասնավորապես հոկտեմբերին մեկնարկեց «Կյանքը սպորտի ռիթմով» ծրագիրը։ Այսօր նախարարի խորհրդական Վլադիմիր Հովանիսյանը ծրագրում ընդգրկված մարզիչները կներկայացնեն իրականացված աշխատանքն ու առաջիկա անելիքները։ Այս եւ այլ թեմաների մասին կարող եք մանրամասն ընթերցել armenpress.am կայքեջում եւ լսել լրատվական ռադիոյի եթերում, հետեւեք մեզ Twitter-ում եւ Facebook-ում։ Դուք լսեցիք Սպասվող լրահոսը, իրադարձություններից առաջ ընկնելով ներկայացրեց Armenpress լրատվական գործակալության թղթակից Աննա Գզիրյանը։ Armenpress, իրադարձությունից քայլ առաջ 1918 թվականից։